Ապրանքների ապառիկ վաճառքը կատարվում է վաճառքի օրվա գներով, իսկ ապրանքների գնի հետագա փոփոխությունները վերահաշվելու չեն հանգեցնում, եթե այլ բան նախատեսված չէ առուվաճառքի պայմանագրով։ Այն դեպքում, երբ ապրանք ստացած գնորդն առուվաճառքի պայմանագրով սահմանված ժամկետում չի վճարում դրա համար, վաճառողն իրավունք ունի պահանջելու վճարել հանձնված ապրանքի համար կամ վերադարձնելու հանձնված ապրանք։ Եթե գնորդը պայմանագրով սահմանված ժամկետում չի վճարում հանձնված ապրանքի համար, և եթե այլ բան նախատեսված չէ քաղաքացիական օրենսգրքով կամ առուվաճառքի պայմանագրով, կետանցի գումարին ամիս առավելագույնը 2%-ին համապատասխան ենթակայն վճարման տոկոսներ։ Սկսած այն օրվանից, երբ պայմանագրի համաձայն ապրանքի համար պետք է վճարված լիներ, մինչև գնորդի կողմից ապրանքի համար վճարելու օրը։ Ապառիկ վաճառված ապրանքը գնորդին հանձնելու պահից մինչև դրա համար վճարելը համարվում է վաճառողի մոտ գրավ դրված ի ապահովում են ապրանքի համար գնորդի վճարելու պարտավորության կատարման, եթե այլ բան նախատեսված չէ առուվաճառքի պայմանագրով։